Մոդելներ, որոնց գեղեցիկ չես անվանի, արտասովոր ու բացարիք դրանով էլ հենց հաջողակ ու հայտնի, ամենազարմանալիների մասին հաջորդիվ. Առաջին հայացքից ճերմակահեր տատիկ, 87 տարեկան, բայց հազիվ թե սովորական տատիկը հայտնվեր լավագույն ավսագրգի շապիկներին, լիներ ամենավարկանշային հեռուստաալիքների հյուր ու հայտնվեր նորաձևության լուսավոր բեմերում, Դաֆնի Սելֆ, մոդել տատիկ, ով ծնվել է Մեծ Բրիտանիայում, միշտ սիրել է ճաշակով ու ճոխակնվել, լինել ուշադրության կենտրոնում, խանութում վաճառողի էր, հետո մասնակցեց երիտասարդ մոդելների մրցույթին, անսպասելի հաղթանակ և մեծ շրջադարձ խանութից դեպի նորաձևության աշխարհ, այսպիսով 20-ամյա Դաֆնի երազանքն իրականություն է դառնում, Մորչինո, Դոլչե Գաբանա, Նիվեա, Գապ, հայտնի ընկերություններ նորանոր պայմանագրեր, միայն թե Դաֆնի Սելֆը չէր էլ կասկածում, որ իր հաջող ու երկարաձիգ կարիերայով մի օր կդառնա մոլորակի ամենատարեց մոդելը ու կլինի աշխարհի ուշադրության կենտրոնում. Ոչ, կոսմետիկ միջոցներն ու զանազան հնարքներն այստեղ բնավ կապ չունեն։ 20-ամյա Շանտել Բրաուն Յանգը հենց իր բծավոր մաշկի շնորհիվ է ճանաչվել աշխարհի բացառիկ ու արտասովոր մոդելներից մեկը։ 20-ամյա կանադուհին ընդամենը 4 տարեկան էր, երբ բժիշկները հաստատեցին, Շանտելը տարապում է վիտիլիգո հիվանդությամբ, անկանոն տարածվող պիգմենտացիաներ ողջ մարմնով մեկ։ Իր բարությամբ ու անմիջականությամբ աչքի ընկնող աղջիկը դասընկերների կողմից ծաղրուծանակի է ենթարկվում, արդյունքում ցածր ինքնագնահատական ու բարդույթներ, այսպես այնքան ժամանակ, մինչև դեռահաս Շանտելը որոշում է լքել ծննդավարն ու անտանելի միջավայրը և նոր կյանք փնտրել բոլորից հեռու Կալիֆոռնիայում։ Ի վերջո նոր կյանք, բարձր ինքնագնահատական ու սեփական անձի շուրջ նոր հայացքներ։ Նորաձևության հայտնի կազմակերպություններում թողած լուսանկարների պուտավոր գեղեցկուհին իր յուրահատուկ մայքով շատերին է գրավում, արդյունքում սկսվում է մոդելի կարիերան։ Այժմ Շանտել Բրաուն Յանգը հայտնի կազմակերպությունների հետ աշխատող ամենաարտասովոր մոդելն է աշխարհում։ Չորս տարեկանում Ալեքս Մինսկին Աֆղանստանում պատերազմի ժամանակ կորցրեց աջ ոտքը և 47 օր հայտնվեց կոմայի մեջ, ապա անկճախտ, ալկոհոլ, անգամ ինքնասպանության փորձ, բայց շուտով Ալեքսը որոշեց վերանայել հայացքներն ու վերափոխել կյանքը, սկսեց օրական 2 անգամ հաճախել մարզասրահ։ Օրերից մի օր էլ մարզասրահից դուրս գալիս նրան նկատեց լուսանկարիչ Թոմ Գալիսը, վերջինս համոզված էր, որ Ալեքսն ունի հեռուստաաստղի դեմք, իսկ Լոս Անջելեսցի հայտնի լուսանկարիչ Մայքլ Սթոքսը նրան սկսում է լուսանկարել ներքնազգեստով, արդյունքում Ալեքս Մինսկին ավելի ու ավելի հայտնի է դառնում նորաձևության աշխարհում, հայտնվում զանազան բեմերում։ Նայեք նկարներս ու մի հանձնվեք, նրա կոչն է բոլորին։ Այժմ առավել հաճախ Ալեքսին հրավիրում են տղամարդու ներքնազգեստի ցուցադրման, մինչդեռ նա արդեն երազում է կինոկարիերայի մասին։ Ահա և աշխարհի ամենաբարձրահասակ մոդելը, Էրիկա Էրվին, նույն ինքը Amazon Eve. 36-ամյա ամերիկուհու հասակը 220 սանտիմետր է, ֆիթնեսի մարզիչ մասնագիտությամբ դերասանուհի Ամազոնիվը 2011-ին գրանցվել է Գինեսի համաշխարհային ռեկորդների գրքում, որպես մոլորակի ամենաբարձրահասակ պրոֆեսիոնալ մոդել։ Ամազոն Իվը հանդիպել է կյանքի մեծ սիրուն, ոչ պակաս բարձրահասակ Դենիս Հարգրովին և մտադիր է երբեք չբաժանվել նրանից։ Զվարճալի պապիկ, ով մի օր որոշեց ցուցադրել դեռահաս աղջիկների հագուստներ։ Այդպիսով էլ դարձավ համացանցի ամենաբացառիկ հայտնի մոդելներից մեկը, 73-ամյա ճապոնացի Լյու Խիան Փինգն այն կարծիքին էր, որ կյանքն ուրախ գույների կարիք ունի, այդ համոզմամբ էլ որոշեց մի օր դեռահասների գույնս գույն հագուստներ գրել, նրան ոգևորեց թորնուհին, ապա լուսանկարվեց համացանցային առևտրով զբաղվող ընկերություններից մեկի կայքի համար, արդյունքում վաճառքն աճեց 5 անգամ, այսպիսով աղջնակի համազգեստով պապիկի հաջողություններին սկսեցին նախանձել նույնիսկ դեռահաս մոդելուհիները։ Ահա այսպիսի տարօրինակ մոդելներ։
Do-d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 o